Համեցեք։ Շնորհակալություն։ Հարց ունեմ պարոն Ավինյանին, պարոն վարչապետ։ Մենք անցած տարի ունեցանք այս բնույթի մի քրեական գործ, եւ այդ քրեական գործի քննության ընթացքում բավականին բարդությունների հանդիպեցինք, այսինքն պայմանավորված եւ ձեր կողմից մատնանշված իր պարունակության, դրանում դմիրանույթի առկայության եւ վերահսկողության։ Ինձ ուղղակի հետաքրքրում է այդ կարգավորումների ընթացքում նաեւ քրեական գործից, այսպես մեր համար հայտնի դարձած պրոբլեմները, նախագիծ մշակողների համար հայտնի եղել են, այս շահագրգիռ քննարկումները իրականացվել են եւ հաշվի առնվել են այդ խնդիրները, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Դավթյան, իրականում այո, որոշ մանրամասներ տվյալ պրոցեսների հետ կապված տեղյակեղել են, այս պրոցեսում ներգրաված են եղել արդարադատության նախարարությունը, նախարարությունային բոլորին ուղարկվել է։ Մենք կարծում եմ այն խնդիրների մասին, որոնք դուք բարձրաձայնում եք, արդեն ենթաօրենսդրական նախագծերի շրջանակում պետք է անդրադառնանք, և կարգավորումները վերահսկողության հետ կապված, լաբորատոր փորձարկումների հետ կապված արդեն մանրամասնվելու են հենց ենթաօրենսդրական ակտերում։ Եվս մեկ անգամ կարծում եմ կարող ենք քննարկել, պարոն Դավթյան, որովհետև փաստացի այն փորձը, որի միջով դուք անցել եք, կարծում եմ այո, օգտակար կարող է լինել հետագայում կանխարգելելու ռիսկերը, բայց ուզում եմ նաև շեշտել, որ այստեղ խոսքը գնում, եթե ես չեմ սխալվում, դա բաց դաշտում աճեցվող արտադրական կանեփի մասին էր, մենք դեռևս այդ քայլին չենք գնում, այսինքն այդտեղ մի քիչ ռիսկերը ավելի մեծ են, և այս կարգավորումներով թույլատրվելու է միայն փակ տարածքներում հստակ մոդուլավորված արտադրություններ, որոնք որ որոշակի ստանդարտների համապատասխանում են, այսինքն ռիսկը էականորեն նվազում է, այսինքն եղանակային պայմանները մեր երկրի այդքան մեծ ազդեցություն չունեն այդ THC-ի չափականակի վրա։ Հարգելի գործընկերներ, մենք ստեղության նոր ոլորտ ենք մտնում, և այստեղ ենթադրել, որ մեկ գործողությամբ մենք միանգամից այս ամեն ինչը կկարգավորենք, այդքան էլ իրատեսական չի, բայց ես նկատի ունեմ ոչ թե պրոցեսը գնա հետո տեսնենք ինչ կլինի, այլ ընթացս քննարկումների և ազգային ժողովում և միջգերատեսչական և սրանից հետո ենթաօրենսդրական ակտեր պետք է ընդունվեն, այդ բոլոր ակտերը պետք է պատշաճ ազդեցության գնահատում անցնեն, ռիսկերը հաշվառվեն, նույնականացվեն, ռիսկերի կառավարման մեթոդները, գործի կազմը հստակեցվի, և այո, շատ կարևոր է, որ պարոն Ավինյանը նշած է, որ ըստ էության, եթե շատ կոպիտ ասենք, մենք հիմա այս որոշումներով, այս պրոցեսով մտնում ենք կանեփի արդյունաբերական կանեփի արտադրամասերի թույլ տվության, որովհետև դրանք ըստ էության արտադրական տարածքներ են, այսինքն ոչ թե ուղղակի դաշտերում ցանում են կանեփ, այլ դրանք իրոք արտադրական տարածքներ են, և կարելի է տեսնել համացանցում աշխարհում ինչպես է դա տեղի ունենում, և ըստ էության գործարաններ են, ջերմոցներ, գործարաններ, այդ տիպի կառույցներ, որոնք կարող են լինել ամենաբարձր աստիճանի վերահսկողության ներքո, և այդ կառավարությունը բոլոր լծակները պիտի ունենա, որպեսզի այդտեղ որևէ այլ զարգացում թույլ չտա, և լիցենզավորումը, ընդհանրապես այն ֆինանսական պահանջները և որակական պահանջները, որոնք դրվում են, դրանք բոլորը հնարավորություն կտան, որ մենք երաշխավորենք որևէ հարակից նեգատիվ էֆեկտից։ Առաջարկում եմ քվեարկել հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր օրակարգ